Պարոն Չախալյան, դուք շարունակում եք ստորագրել հավաքը, նախ ինչ արդյունքներ ունեք այս պահին, ինչ կարող եք ասել։ Ասեմ ձեզ, արդյունքները բավարար են, հազարավոր քաղաքացիներ միացել են, կարելի ասել տասնյակ հազարավոր քաղաքացիներ միացել են, նաև միացել են հասարակական գործիչներ, քաղաքական գործիչներ, մտավորականներ, մշակույթի գործիչներ, այսպես։ Արդեն 5 օր է նստածույց է իրականանում ազատության հրապարակում և ըստ էության բոլորն անցել են ապակենտրոն պայքարի։ Ըստ ձեզ ինչ արդյունք կտա սա և արդյոք սա արդյունավետ ճանապարհ է։ Ես վստահ եմ, որ ապակենտրոն պայքարը արդյունավետ է, եթե անշուշտ ավելի վճռական լինենք և ավելի, այսպես ասած, համառ լինենք, հասկանալի է, որ Նիկոլը հենց այնպես չի գնա, պարզ է, ես ողջունել ենք մենք, հազարակական շարժումը ողջունել է նստածույց անդամներին, Սև Հովազները, ինչպես գիտեք, Սև Հովազները սկսեցին, հիմա էլ վերակերները այստեղ են, կանգնած են, կարող եք դարձել Սև Հովազները սկսել են, իրենք սկսեցին, հետո տեսանք, միացան, անշուշտ ես այսպես ասեմ, իմ անձնական կարծիքն ասեմ, օրինակ լավ կլիներ, որ մնացածը մի քիչ այլ տեղեր վեր զբաղեցնեին, ապակենտրոն պայքարի միտքը նաև այն է, որ հիմա մենք գիտենք, որ Նիկոլը հիմնականում Նիկոլը իշխանությունը բավում է ոստիկանական ուժերով, ոստիկանական զորքերով, ապակենտրոն պայքարի միտքը նաև այն է, որպեսզի այդ ոստիկանական ուժերը չլացվեն, և հավատացեք, իշխան այդ օջախները շատանան քաղաքում և Հայաստանի Հանրապետության մարզերում, իշխան շատանան, իշխան ոստիկանական ուժերը չլացվեն, այդքան Նիկոլ Փաշինյանի հրաժարականի հասնելու շանսերը կմեծանան։ Պարոն Չախալյան, այսօր Արթուր Վանեցյանն ասաց, որ իշխանափոխության համար չեն իրենք այստեղ, այլ հանուն Արցախի։ Չեք կարծում, որ այն ամենայնիվ ընդդիմությունը պետք է հստակեցնի, ինչ է առաջարկում որպես այլ ընտրանք։ Ճիշտ ասած, այսինքն Արթուր Վանեցյանը, որ ասեց, ես տուն չեմ գնալու, ինչ մինչև Արցախը անկախություն չճանաչի, ընդեր նստելու է, մինչև Հայաստանի Հանրապետության Արցախի անկախությունը չճանաչի, ինքը ընդեր նստելու է, ես չգիտեմ, Արթուր Վանեցյանի մոտեցումը, ճիշտ ասած, ես դա նկատեցի, որ ինքը որ ասում էր, ես տուն չեմ գնալու, եկել եմ, տուն չեմ գնալու, չէր ասում, թե մինչև երբ տուն չի գնալու, ես դա նկատեցի, դե մենք ամեն դեպքում, ես այսպես ասեմ, մեր երկրու շուրջ ծավալվող այս իրադարձությունները, զարգացումները, այս չարիքի բուն պատճառը համարում ենք Նիկոլ Փաշինյանին, անձամբ Նիկոլ Փաշինյան և նրա իշխանությունը, և սուտ է մտածել, կարծել, թե իր ղեկավարությամբ, իր ուրոք այս ամեն այլ ընթացքում են, մեր կորուստների, նահանջի, նվաստացումների ընթացքը շարունակվելու է, քանի դեռ ինքը իշխանության, և այստեղ անշուշտ իր հրաժարական է ինքան նպատակ չէ, պարզ է, որ մենք այլ նպատակներ ունենք, վերջապես Հայաստանը պետականություն փրկելու, Արցախը փրկելու, բայց մինչև պատերազմը, ճիշտ է, մենք 20 թվականի կամքը, 20 թվականի հունիսի 1-ին պահանջեց իր հրաժարականը, մինչև այդ մենք պահանջում էինք իր հրաժարականը, բայց ամեն դեպքում օրինակ պատերազմի ժամանակ, երբ որ ես առաջին օրն էլ կամավորագրվեցի և գնացի, ես չէի մտածում, որ իր հրամանատարությամբ հաղթել հնարավոր չէ, ես մտածում էի, որ ոչ ֆուլ ղեկավարով հնարավոր է հաղթել, բայց երբ որ ես ռազմիդաշտում տեսա, թե ինչ է կատարվում, ես հասկացա, որ իր ղեկավարությամբ հնարավոր չէ, հավատացեք, իր ղեկավարությամբ մի հատ մարզադաշտ սարքել հնարավոր չէ, իսկապես, բացարձակապես, որ Թուրքստանը ինչ են իրենք արել, բացի մանիպուլացնելու ժողովրդին, բացի հավեշ հալաններից խոսելու նախինների կողմից, հավեշ խոսելու և ոչ մի բան, տեսեք, ոչ մի բան չի կարողացել, ոչ մի բան, անգամ այդ հալանի մասին, որ այդքան խոսում է, բացի խոսելուց, բացի ժողովրդին մանիպուլացնելուց, ոչ մի բան, անգամ ինքը իր կողքին հալանջիների ձեռքը չի կարողանում բռնել, այսօր իր կողքին հալանջիները իգտել երևի չի գիտեմ, բայց ամեն դեպքում այսօր հալան ավելի շատ է, քան առավել երբեմիսի եղել Հայաստանի Հանրապետություն, և ինք անգամ հալանի դեմ է չի կարողանում անել, ու մենաց ասենք 30 տարի առաջվա Լևոն Տեր-Պետրոսյանի իշխանության ժամանակ հալանվածը հետ բերելու մասին ասենք։ Պարոն Չախալյան, նույնիսկ Նիկոլական հա իշխանության ապարատի նախկին ներկայացուցիչներն են հայտնվում ազատության հրապարակում, Արայևազյան և մյուս պաշտոնյաները, ինչ կասեք այս մասին։
մասին, հա, այսպես ասած նավակը խորտակում է եւ բոլորը փորձում են լքել, թե թացը չորի հետ խառնվելու է։ Գիտեք ինչ, որ մեր երկրում քանի մեր ժողովրդի քաղաքական գիտակցական մակարդակը իսկան ցածր է, միշտ թացը չորի հետ խառնվել է եւ խառնվելու է։ Տեսեք, ասենք հիմա մենք կանգնում են մեզ մեղադրանք են անում առանց փաստարկի, առանց որոշի հիմքի։ Եվ հասկանում ես, որ դա էժան պրոպագանդայի արդյունք է։ Եվ նաև գիտակցում ես, որ եթե քաղաքացի փոքր ինչ գիտակցական մակարդակը բարձր լիներ, ինքը այդ էժան պրոպագանդային, ասենք այն YouTube-յան էժան ալիքներով, հակ չգիտեմ կայքերով չպրոպագանդային, զո չէր դառնա, բայց այս դառնում է։ Ինչ վերաբերում է իրենց մասնակցությանը, ես այսպես ասեմ, ես չգիտեմ իրենց մոտիվացիան, այն շուշտ ոմանք խորդակով նավից են փախնում, ոմանք հնարավոր իշխանապետության ժամանակ ակտիվ ստանալու համար են վազում, ոմանք գնում են իրենց առանց մեղքերի փողություն, այսպես ասած, ստանալու, երբ այսպես ասած, հա, բայց ես մի բան ասեմ, մինչև 18 թիվը, 16 թվին է պետականության դեմ ոտնձգությունները անգիտենք, այո, անպատիժում են անցի, մինչև որ անպատիժում եւ նաեւ 18 թվին, այս արդեն 18 թվի ապրիլից պետականության դեմ ոտնձգություններ են գնացել, միգուցե պայքարը իրենց պայքարը Նիկոլի դեմ մեղմացուցիչ հանգամանք լինի, բայց դա չի նշանակում, որ իրենք, ովքեր որ հանցավոր են այս ամենի համար, իրենք պետք է պատասխանատվություն ցուցաբերեն։ Չէ, մեղմացուցիչ, այո, միգուցե մեղմացուցիչ հանգամանք դիտարկվի, որ իրենք իրենց սխալ անելուց հետո, իրենք իրենց մասնակցությունը նրանց հետո Արցախ հանձնելու պրոցեսին մասնակցումներից հետո մեղքերի փորձություն են արել, եկել են, փորձել են պայքարել, այդ պայքարի մեջ ինչ-որ ընդհանուր ժառանգացի մի փոքր ջուր են լցրել, միգուցե դա, միգուցե չէ, դա հաշվի կառնեցի, բայց դա չի նշանակի, որ ասենք Արա Այվազյանին պետք է մենք մոռանանք, որ Արա Այվազյանը ով է եղել, կամ մնացած ովքեր են եղել, ինչ պաշտոններ են գրավել Հայ-Ադրբեջան, Նիկոլ Փաշինյան, Ալիև, Հենքուլիսային, հա, ժողովրդի դիգուկում, հակահայկական, ապազգային, հակապետական բանակցությունները միշտ հնարավորություն են ունեցել։ Պարոն Չախալյան, ինչն է պակասում այսօր ընդդիմությանը, որպեսզի հանրային լայն զանգվածներ դուրս գան փողոց, հա, եւ արդյոք մտավախություն չունեք, որ այս պայքարն էլ կամաց-կամաց մարելու է եւ այսպես ասած բոլորը վերադառնալու են իրենց տները կամ խորհրդարան։ Ես չգիտեմ ով է վերադառնալու, ես դու ով չէ, մենք չենք վերադառնալու, ես մեր մասով ասեմ ես, մենք չենք վերադառնալու, մենք ելել ենք, կանգնել ենք եւ մեր արժե դրված խնդիրը լուծելուց հետո ես չորելի վերադառնալու, չէ, մենք այլ խնդիրներ ունենք լուծելու եւ այլ խնդիրներ ունենք լուծելու, ինչպես գիտեք 4 տարի է մենք փողոցում ենք, 4 տարի է մենք պայքարում ենք եւ ամեն անգամ մեր արժե խնդիրները դնում ենք պարք աստու աստու օժանդակության բարձուկան, որ մենք դա լուծել ենք։ Ես կարող եմ ասել, մեզ մի քիչ պակասում է, մենք մի քիչ ռեսուրսի խնդիր ունենք, բայց ընդհանրապես ես վստահ եմ, որ գիտակից քաղաքացիների մասնակցությամբ, գիտակից քաղաքացիների աջակցությամբ մենք այս խոչընդոտը կհաղթահարենք, ասեմ ձեզ, ոչ մի օլիգարխի վրա, թեկուզ անդիմադիր ձևացող օլիգարխի վրա հույս չենք դրել, ոչ մի անգամ միջին բիզնես ունեցողների վրա հույս չենք դրել, որովհետև որ այսօր ցավոք հայկական կապիտալ գոյություն ունի եւ ցավոք մեր օլիգարխներն ու բիզնեսմենները հայրենիք չունեն, իրենց համար բացարձակապես մեկ է, թե իրենք իրենց բիզնեսը որտեղ կանեն եւ դա իրենք ապացուցում են ամեն օր են ապացուցում, կապչունի դե ով է լինելու իշխանության գլխին, հավատացեք, եթե Էրդողանը լինի, իրենք Էրդողանին են մուծվելու, հավատացեք, եւ այս պարագայում շատ դժվար է, հա, այդ մեր արժեք ծառայացած խնդիրը լուծել, բայց մենք դա լուծելու ենք եւ աստելու ենք առաջ։ Ընդդիմությունը այն հատվածը, որին որ դուք միջև հարցադրում նկատումներ եք, նման խնդիր չունի, նրանք եւ նյութատեխնիկական մասն է իրենց ապահովված եւ ֆինանսական մեծ ռեսուրս ունեն, հսկայական գիտենք եւ տեսնում ենք ԶԼՄ-ները, պատկերացրեք, մենք ասենք քանի երրորդ օրն է այստեղ ենք, քաղաքացիները գալիս են այստեղ, այստեղ process է տեղում ունեմ, իսկապես խորքային process է տեղում ունեմ եւ մենք հարցերը կսկանք, եւ ռուսաբանում ենք, տեսնում ենք ինչ չէ կլասի ռուսանսկից դուրս, հա, այսպես են փորձում ներկայացնել, որ մի մարգինալ կա այնտեղ, կանգնած ինքնին չգիտեմ ինչ անում, այդ process-ն այստեղ են, մենք լավ տեխնոլոգներ ունենք, մեզ լավ տեխնոլոգներ են, մանը տեխնոլոգիաները սովորեցնում, թե ինչպես ժողովրդի մոտքան են, բայց ես ասեմ ձեզ, ամենալավ տեխնոլոգիան չագերտների մեջ, ժողովրդի ոչ մոտքանը, դա նաև որ ժողովրդը հավատա, որ իսկապես այդ ուժերը, ովքեր որ ելել են Նիկոլին Հարասյանը, իսկապես ուժում են Նիկոլին Հարասյանը, հավատացեք, այսօր այդ խնդիրը ունենք, մենք ենք ունենք։
աշխատում։ Որովհետև աշխատում են, իրենք են աշխատում, չէ՞։ Նիկոլը հենց այնպես նստած է։ Հիմա օրինակ մեր բանակայում ազատագրական, երբ որ ինքը ուժ բան չէր կարող անել, ասենք սկսեց մի պասադաո դուրեր տարածել, որ հենց իրենք են կազմակերպում։ Եվ քաղաքացին դա չի, արդեն բան կան, չէ՞, մեջը հասկացնում։ Ինքը այդքան չի կարողանա իր ունեցած քաղաքական դիտելիքների մակարդակով, որ վերլուծի, որ չէ, լավ։ Ընդհանրապես տարբեր գաղափարախոսություններ են, տարբեր ուժեր, տարբեր մտածելակերպեր, տարբեր մոտեցումներ են, ազգային, լիբերալ, հա, տարբեր արժեքներ կարող են։ Բայց ցավոք է մանիպուլյացիան ստացվում է, ես մեկ տեսնում եմ, որ ստացվում է մանիպուլյացիան։ Իրենք դա շատ լավ կարողանում են օգտագործել։